Ասում են թե միանգամից կյանքում ոչինչ չի կատարվում։ Միանգամից ոչ մի կարպետ և ոչ մի գորգ չի պատարվում։ Միանգամից բերդ չի շինվում ու չի քանդվում միանգամից։ Միանգամից ձյուն չի գալիս և չի փչում անգամ քամին։ Միրգ չի հասնում միանգամից, ուր մնաց թե խելոքանան։ Զույգ չեն կազմում միանգամից, ուր մնաց թե երեքանան։ Միանգամից չեն կշտանում և չեն զգում ջրի կարիք։ Ոչ այսօրն է անցյալ դառնում, ոչ էլ վաղն է դառնում գալիք։ Այս ամենը ճիշտ է հարկավ, հենց այսպես է ինչպես որ կա։ Սակայն եթե իմ կյանքի մեջ գետ հարցնեին մի անգամ ինձ, թե ես ինչ եմ գերադասում, ինչ եմ ուզում ու երազում, ես կասեի, ինչ լինում է, թող որ լինի մի անգամից։